Հայրենի ճարտարից կյանքի 70 տարվա ընթացքում շուրապապը ընդամենը 2 տարով է բացակայել խորթային բանակում ծառայելու ժամանակ։ Գյուղից դուրս չի եկել նաև այս պատերազմի օրերին։ Ամեն տան գոյի մի հոգի բացելյալ է էլի։ Այդպես որ մեր գյուղը կարդնունա։ Շուտով նրան կմիանան նաև աղջիկն ու թոռները։ Հիմա հյուրասիրելու շատ բան չունի։ Անցնող դարձողներին իր աջակցածն է առաջարկում ու կրկին անցնում գործի։ Մարդիկ ուժաշնան բերքահավաքն են անում, ճարտարցի պապը թեկուզ ձմեռնամուտին որոշել է ցանկսանել։ Ընտանիքին պիտի պահի։ Գոյի ուժ բացելի պիտի անու էլի։ Վերջին օրերին Արցախը վերադարձել ավելի քան 50,000 բնակիչ։ Հանդիպման վայրը վերածննդի հրապարակում է։ Մեկ ու կես ամսվա բաժանումը տարիներ է թվացել։ Հայաստան տեղափոխված ընտանիքներ նոր առաջ էին սպասում տան տղամարդկանց զանգին, որ կարող են արդեն վերադառնալ։ Նորմալ ընդունել ճանապարհին։ Գոհ ենք նրանցից շատ։ Կարոտել եք։ Հա, շատ։ Հայրենի գյուղը, երկիրը։ Ծննդավայր Հադրութի մեծ մասի ծանր կորստով նաև վարպետ Սիրգեյնը վերադարձել։ Գնորդներ հիմա չկան, առևտուրաներ ու սիրտ էլ չունի, բայց առաջինը բացել է հուշանվերների փոքրիկ կրպակի դռները։ Տուրիստը սպասում է, մինչև վերջացնեմ տամ իրան գործը, տենց էլ ելնում։ Քանդված տները, շենք շինությունները վերականգնելու համար դեռ երկար ժամանակ կպահանջվի։ Արդեն մաքրել, կարգի են բերել փողոցները։ Ընթացիկ գնահատում են վնասները։ Գործընթացը շարունակական է, վնասը պարզ է, որ մեծ թվերի մասին խոսք լինի, որը համադրելի է մեր նույնիսկ միգուցե մի քանի տարվա համախառն ներքին արդյունքի ընդհանուր ցավալի հետ։ Առաջնային է նաև ենթակառուցվածքների խնդիրը։ Դեպի ճարտար հոսանքագից անցկացնողները էլեկտրական ցանցերի շուշիի բաժնի աշխատակիցներն են։ Շատ բան են կորցրել, բայց հիմա փորձում են մտածել միայն վերականգնելու ուղղությամբ։ Այսօր 3 օրն է, երեմ 3 օր եք աշխատում, քելի որ պրծնենք։ Այս հարևանը դներն է, պատուհանը դրմս վնասված է։ Հա։ Այսը մեր դներն է։ Այս տանը վերջին 2 տարին է ապրում վարձով։ 1990-ին Բաքվից գաղթելուց հետո Մարտակերտում շատ տներ է փոխել, բայց քաղաքը լքել չի պատրաստվում։ Մի քանի պատուհան է կոտրվել կնորոքի։ Ապրողնել միջև ներստեղծած կամ ստեղծած։ Ի՞նչ տարբերություն կա։ Այն երկու հողում ստեղծելի։ 6000 բնակիչ ունեցող Մարտակերտում կյանքը քայլ-քայլ վերադառնում է, վերաբացվում են խանութները, բնականոն աշխատանքի անցել հիվանդանոցը։ Առաջին բուժօգնությունն ամբողջությամբ հասանելի է նաև Մարտունիում։ Երևի չեմի շփատ լրիվ ծավալով կարանք աշխատենք արդեն։ Արցախի խորհրդանիշ հացի ժնգյալով լոշիկների բույրը կրկին Արցախում է։ 1.5 ամիս տիկին դոնարանային երևանցիներին էր հյուրասիրում, վաճառում։ Մեկ շաբաթ է վերադարձել ծննդավայր, նաև գործի է դուրս եկել։ Նրա ժնգյալով հացի համն ու համբավը շուկայում հայտնի է արդեն 30 տարի։ Մեր Ղարաբաղցի աշխատավորն պիտի անի։ Տեբական դաթարից հետո սկսում են աշխատել նաև կրթական հաստատությունները։ Երեխաները դպրոցին էին կարոտել, ծնողներն էլ նրանց դասից տուն տանելուն։